Ռոմանոս Սարգսյանի այս նկարը տարիներ առաջ արժանանում է Վազգեն Վեհապարի հավանությանը։ Երջանկահիշատակ կաթողիկոսը նկարչին խնդրում է կրկնել այն, իսկ ինքը վերցնում է բնօրինակը։ Այն մինչ օրս էջմիածնում է պահվում։ Հետագայում Ռոմանոս Սարգսյանը Վազգեն առաջինի պատվերով եկեղեցական պատկերների շարք է ստեղծում։ Այդ գործերը տարբեր առիթներով հայոց հայրապետը նվիրում է իր հյուրերին։ Կաթողիկոս Վազգենը հարգելով իրեն մեր տանը եկավ, նկարները տեսավ, շատ հավանեց, մի փոքր հուզվեց, ոնց մինչև հիմա չգիտեն այդ անունը, բան, և ինքը շատ մի որոշ ժամանակ պատվերներ էր տալիս։ Ազգային պատկերասրահում առաջին անգամ բացվեց Ռոմանոս Սարգսյան նկարչի ցուցահանդեսը 85-ամյակի առիթով։ Ռոմանոս Սարգսյանը սովորել և ապրել է Մոսկվայում և Սանկտ Պետերբուրգում, Երևան տեղափոխվել է 1961-ին։ Նկարչի ընտանիքի հետ կապը օգնել է վերականգնել նրա կնոջ աշակերտը Տիգրան Բարխանաջանը, որ մայրաթոր Սուրբ Էջմիածնի նկարիչն է։ Ես ինքս որպես նկարիչ այս ցուցահանդեսից կենսական ծնունդ եմ ստանում, ոգեշնչման ոգևորվելու շատ լավ հնարավորություն եմ ունեցել։ Ուզում եմ նաև շնորհակալ լինել իր տիկնոջը, Տիկին Այելիտային, ով նաև իմ դասախոսն է եղել Գեղարվեստի ակադեմիայում։ Ինքը ոչ միայն հարգանքի տուրք է մատուցել իր ամուսնու հիշատակին, այլև նվեր է մատուցել բոլոր այն մարդկանց, ովքեր կարողանում են տարբերակել մնային արժեքը ժամանակավոր, այսպես ասած, շոհումներից։ Երբ ծանոթացանք նրա արվեստի ամբողջությանը, անմիջապես ծնվեց այդ գաղափարը այս նկարչին յուրահատուկ մի պատկերագրքով ներկայացնելու, և հիմա այլևս զբաղված ենք այդ մտածումներով, այդ տեսիլքը իրականացնելու ճանապարհին ենք։ Ռոմանոս Սարգսյանի նկարները կենդանության օրոք և հետմահու էլ տարբեր միջազգային ցուցահանդեսների են մասնակցել։ Դրանք զարդարում են նաև հայտնի մտավորականների ու մշակութային գործիչների անձնական հավաքածուները։ Աշխատելուց սիրում էր, որ լռություն լինի, մենք էլ աշխատում էինք չխանգարենք։ Նկարչի որդին պատմում է, որ հայրը քիչ նկարներ էր ստորագրում, ասելով, թե անավարտ են դեռ։ Այդ պատճառով շատ նկարներ այսօր անստորագիր են։ Ռոմանոս Սարգսյանի 4000 գործերից քչերն են պահպանվել և հիմնականում նրա տանն են պահվում։ Մերի Հովսեփյան, Արտաշես Մաթևոսյան, եկեղեցական կյանք։